Ադրբեջանական Ղարաբաղ ֆուտբոլային ակումբը պատրաստվում է UEFA-ի Եվրոպայի լիգայի խմբային փուլի 3-րդ տուրին։ Այս անգամ աղդամցիների մրցակիցը կլինի կիպրոսյան ԱՊՕԵԼ թիմը։ Ղարաբաղի գլխավոր մարզիչ Գուրբան Գուրբանովը խոսել է հանդիպումից իր ակնկալիքների մասին։ Ես ամեն մի հանդիպում կարևոր եմ համարում։ Առաջիկա խաղն էլ դրանցից մեկն է։ Մենք ակնկալում ենք հաղթանակ, ձգտելու ենք ցույց տալ մեր լավագույն խաղերից մեկը։ Նախորդ անգամ ԱՊՕԵԼ-ը այստեղ ժամանել էր նոր մարզչի նշանակումից հետո, դրա համար էլ մեծ մոտիվացիա ունեին։ Բացի այդ, մենք չգիտեինք, թե ինչպես են նրանք խաղալու մեր դեմ։ Հիմա նրանք ավելի լավ են հասկանում իրենց մարզչին։ ԱՊՕԵԼ-ը Թոմաս Դոլի հետ ավելի փորձառու է դարձել։ Մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած դժվարության։